Բարի երեկո, հարգելի բարեկամներ, սիրելի հարազատներ, սիրելի հայրենակիցներ, շնորհակալ եմ այս հնարավորության համար, այսօր կարծում ձեզ հետ միասին կարևոր հարցի շուրջ քննարկում ենք ունենալու, ուղիղ եթեր մտնելու հանգամանքը պայմանավորված է, տարածյալ 2024 թվականի սեպտեմբերի 16-ին, ուղի եթերի միջոցով հանրությանը քաչ հայտնի Վարդան Ղուկասյանի կողմից 2023 թվականի հունվարի 19-ին Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի ազատ վարչական շրջանում տեղակայված զինվորական կացարանում պաշտոնական վարկածով հրդեհ հետևանքով զոհված 15 զինծառայողների գործի վերաբերյալ իմ կարծիքով աղմկահարույց տեղեկություններ և վարկած շրջանառության մեջ դնելու առումով և ես ինքս որպես նշված քրեական գործով տուժող զինծառայողների լիազոր ներկայացուցիչ ստանալով տուժող զինծառայողների ծնողների համաձայնությունը հարկ եմ համարել այսօր որշակյորեն անդրադառնալ նշված վարկածին Վարդան Ղուկասյանի կողմի շրջանառության մեջ դրած տեղեկություններին, միաժամանակ օգտագործելով պատե առիթը, որոշակյորեն անդրադառնալու նշված քրեական վարույթի զարգացման դինամիկային, ընթացքին, ներկա տենդեստերին և զարգացման հեռանկարներին։ Ես կխնդրեմ հնարավորության սահմաններում սիրելի բարեկամներ տարածել այս տեսանյութը, որովհետև վերջին շրջանում նաև որոշակի հանգամանքներով պայմանավորված, այսօր այդ մասին նաև կխոսենք, թուլացել կամ նվազել է լրատվամիջոցների կողմից այս քրեական վարորդի նկատմամբ ցուցաբերված նախկինում հետաքրքրությունը, ինչը դարձել է պատճառ, որ դժող կողմի դիրքորոշումները կամ նաև նշված քրեական վարորդի շրջանակներում ընթացող դատավարության ընթացքը արժանապատվ վույնս չի լուսաբանվում, ինչը որոշ ասեկոսեների ուրեմն առիթ է ստեղծում այն առումով, որ տուժողների ձայնը չի լսվում, զովազին ծառայողների ծնողները լուռ են եւ այլն եւ այլն։ Ես կարծում եմ, մենք այսօր հնարավորություն կունենանք հանգամանորեն խոսել այս գործի մասին, եւ չեմ բացառում առաջիկայում լրատվամիջոցներին կխնդրեմ մեկ անգամ եւս հնարավորություն ստեղծել այս գործի վերաբերյալ առավել մանրակարգիտ ներկայացնել, բայց քանի որ այսօրվա առիթը Վարդան Ղուկասյանի կողմից տարածյալ 3 շրջանառության մեջ դրված աղմկահարույց վարկածն է, ես կրկնում եմ, իմ պարտքս համարեցի ծնողների համաձայնությամբ ներկայացնել իմ դիրքորոշումը, մեր դիրքորոշումը եւ որոշակի փաստական հանգամանքներ քրեական վարորդի ներկա ընթացքի մասին։ 3 Վարդան Ղուկասյանը իր հերթական եթերի ժամանակ շրջանառության մեջ է դրել մի վարկած, մի տեղեկություն, որ իր բնույթով աղմկահարույց է։ Ինչ է ասում Վարդան Ղուկասյանը։ Վարդան Ղուկասյանի կողմից տրամադրված տեղեկության համաձայն 2023 թվականի հունվարի 16-ին Արցախի Հանրապետության այն ժամանակվան նախագահ Արայիկ Հարությունյանը Իվանյան վարչական տարածքում հանդիպել է ոմն ադրբեջանցու, որի ընթացքում իթիվս այլ թեմաների քննարկվել են նաև Արցախի Հանրապետությունում գործող հանքերի հետագա շահագործման, այդ հանքերի տեխնիկայի հանքերից դուրսբերման և Ադրբեջանին ենթադրաբար հանձնելու վերաբերյալ թեմա։ Եվ այդ խոսակցության ընթացքում Վարդան Ղուկասյանի կողմից հրապարակված տեղեկատվության համաձայն այսպիսի խնդիր է դրվել, որ այդ տեխնիկայի դուրսբերումը հանքերից կարող է Հայաստանում և Արցախում լրջագույն դժգոհության ալիք բարձրացնել, որի պատճառով անհրաժեշտ է իրականացնել մի օպերացիա, մի հարց, մի գործողություն, որը կշեղի, որը էլ ավելի աղմկալից կլինի, որի հետևանքով ըստ
երեք տարածված տեղեկատվության, հունվարի 19-ին տեղի է ունեցել ազատ վարչական շրջանի զինվորական կացարանում տեղակայված 15 զինծառայողների կյանքից զրկելու գործընթացը։ Ըստ Վարդան Ղուկասյանի, իրեն այդ մասին մի քանի օր առաջ հեռախոսով փոխանցել է ռուսաստանյան բարձրաստիճան զինվորական, ամենայն հնարավորականությամբ խոսքը գեներալի մասին է, եթե ոչ ավելի բարձր, ով ըստ Վարդան Ղուկասյանի միջնորդավորված կապ է հաստատել Վարդան Ղուկասյանի հետ և նրան է փոխանցել այս տեղեկատվությունը։ Սրանով հանդերձ Վարդան Ղուկասյանը նաև այս վարկածի վերաբերյալ հայտել է որոշակի տեղեկություններ, նաև իր սեփական կարծիքն է արտահայտել գործի ընթացքի, որոշ զարգացումների, որոշ փաստական հանգամանքների մասին։ Իհարկե, ես այսօր քննարկել եմ այս վարկածի մասին զոհված զինծառայողների ծնողների հետ, և առաջին քայլը որպես իրավաբան նա է լինելու, որ պատշաճ իրավական ընթացակարգի շրջանակներում ես այս մասին տառացուրեն այն ամբողջական տեղեկատվությունը, որը արտաբերվել է երեք, փոխանցելու եմ, այսինքն գրավոր տեսքի միջոցով, միջտորդության տեսքով, ներկայացնելու եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին, պահանջելու, որ համապատասխան իրավական ընթացակարգի սահմաներում իրականացնել ապացուցման և քնչական այլ գործողություններ հերքելու կամ հաստատելու վերնշված վարկածը։ Բայց միաժամանակ օգտվելով պատե առիթից, հաշվի առնելով, որ Վարդան Ղուկասյանի կողմից հայտնված տեղեկություն իսկապես աղմկոտ է, որտեղ ինձ մոտ է նաև որպես մարդու առաջացրել է բազմաթիվ հարցեր կապված այդ գեներալի դերակատարության, նրա առնչության, նրա կողմից նշված տեղեկատվության տիրապետելու հանգամանքի առումով, ես պարզապես խնդրում եմ, հաշվի առնելով այս գործի բնույթը, առանձնահատկությունը, բարդությունը, ծավալը, ողբերգության աստիճանը, ես խնդրում եմ նաև Վարդան Ղուկասյանին, եթե այս գործի վերաբերյալ կա տեղեկություններ, որոնք կարող են նպաստել այս ոչակորդության ամբողջական բացահայտմանը, ես ինքս պատրաստ եմ հրապարակայնորեն շնորհակալություն հայտել այն անձին կամ անձանց, որոնք կարող են նպաստել այդ տեղեկությունների միջոցով այս ոչակորդության հետքերը բացահայտելու, ճշմարտությունը բացահայտելու համար։ Ես խորապես համոզված եմ, որ վաղ թե ուշ մենք դուրս ենք գալու այս գործի իրական հետքի վրա, որովհետև այսօր ես հարկ եմ համարելու որոշակյորեն անդրադառնալ այս գործի փաստական հանգամանքներին և հասարակության մեջ, շրջանառության մեջ դրվող այն հնարավոր բոլոր խոսակցությունների, որոնք առկա են, հաշվի առնելով նաև այն տեղեկատվության սղությունը, ես շատ կարևոր եմ համարում այս գործի վերաբերյալ հանրությանը մատուցել առավել մատչելի տեղեկատվություն։ Այո, այդ գործով դեպքի վայրը խախտվել է, դրա մասին ծնողները գիտեն դեռևս դեպքից շուրջ մեկ ամիս անց, այսինքն 2023 թվականի փետրվար ամսվա դրությամբ մեզ համար արդեն պարզ էր, որ դեպքի վայրը խախտվել է, ում հրանգով, ում միջամտությամբ, ում ուղակի հանձնարարությամբ, ով է դրանում շահագրգռված եղել, դրա վերաբերյալ նույնիսկ ես հաղորդում ունեմ գլխավոր դատախազին ներկայացած ենթադրյալ հանցագործության մասին, մեզ համար էլ բազմաթիվ հարցեր կան, թե ում որոշմամբ են զոհված զինծառայողների դիերը տեղափոխվել այդ տարածքից, ինչու չի պահպանվել տեսանկարահանման ամբողջ համակարգը, ինչու են մոնտաժվել, հետագայում ոչնչացվել կամ վերացվել այդ տեսանկարահանման սարքերը, ում կոնկրետ հրամանով է
զինծառայողների դիերը դուրս բերվել, ինչու է խախտվել դեպքի վայրը, ինչու են քնչական մարմինները ավելի ուշ հասել համապատասխան քնչական գործողությունների համար, ինչ դերակատարությունը առաքելությունը իրականացրել այդտեղ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանությունը, ինչ հիերարխիայով է այդ ողբերգության վերաբերյալ զեկուցվել Հայաստանի Հանրապետության վարչապետին ու Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին, ինչ դերակատարություն են ունեցել ռազմական ոստիկանության ստորաբաժանումները, դրան նախորդած ժամանակահատվածում ինչ է տեղի ունեցել այդ զինվորական կացարանում։ Ավելին, այս քրեական վարույթի շրջանակներում, սիրելի բարեկամներ, հիմնական մեղադրյալ Եղիշե Հակոբյանը ըստ էության հայտել է որոշ տեղեկություններ, որոնք միջդատական փուլում հայտի չեն եղել, մասնավորապես այն, որ այդ օրը դեպքից մի քանի ժամ առաջ որոշակի խնդիրներ են առաջացել զինվորների և սպաների միջև, որ զինծառայողներից մեկի ծնողը իր ընկերների հետ եղել է այդ տարածքում, այն դեպքում, երբ միջդատական փուլում դրանց վերաբերյալ որևէ տեղեկություններ հասու չեն եղել, ինչպես դժոխ կողմին, այնպես էլ քրեական վարույթ իրականացող կազմակերպող վարույթ իրականացող մարմնին։ Այո, ի սկզբանե մենք հստարացրեն 2023 թվականի փետրվարի 8-ին հրավիրված առաջին մամուլո ասուլիսի ժամանակ հայտարարել ենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը, Հայաստանի Հանրապետության կառավարության որևէ անդամ իրավասու չէր, իրավունք չուներ Հայաստանի Հանրապետության կառավարության նիստում, արդեն իսկ ողբերգությունից տարածյորեն ժամեր անց ընդհանուր բնութագրումներ տալ, գնահատական տալ, որոշել թե ով է մեղավորն ու անմեղը, որոշել թե ովքեր պետք է ենթարկվեն պատասխանատվության, որոշել թե որ վարկածն է դարձել հիմնական վարկածը, հանրությանը ուղղորդել կոնկրետ այդ վարկածի ուղղությամբ, այո, մենք երևի 100 անգամ ընդգծել ենք, որ այս քրեական վարույթը իրականացվել է բացառապես փնթյության մակարդակում, որ գործի բոլոր հանգամանքները չեն վերլուծվել, ուսումնասիրվել, որ դուժող, ինչպես դուժող կողմից, այնպես էլ հասարակության մեջ քննարկվող, տարփողվող, փողվող բոլոր վարկածները պաշտաճ իրավական ընթացակարգերին համահունչ չեն քննվել, չեն հերքվել անխոցելի ապացույցներով կամ չեն հիմնավորվել անխոցելի ապացույցներով։ Մենք տեսնում ենք այս քրեական վարույթի շրջանակներում, որ բոլոր հարցաքնված անձանց ցուցմունքների միջև առկա են էական հակասություններ։ Մենք տեսնում ենք, որ ողջ մնացած զինծառայողների վարկագծում կան իսկապես անհասկանալի պահվածքներ, որ ողջ մնացած զինծառայողները ոչ միայն հակասում են իրենք իրենց, հակասում են մեկը մյուսին, տալիս են տրամագծորեն ուղիղ և հակառակ ցուցմունքները։ Մեզ համար հասկանալի չէ, թե անջատված մասով ընթացող քննությունը ինչ արդյունք է արձանագրել վերջին մեկ տարվա ընթացքում։ Մեզ համար հասկանալի չէ, թե մեր կողմից բարձրացված հարյուրավոր հարցերի պատասխանները ինչու մինչև հիմա տրված չեն։ Մեզ համար հասկանալի չէ, որ թե մինչև հիմա ինչու պատշաճ իրավական գնահատականի արժանացած չեն այն բոլոր վերադաս պաշտոնատար անձինք, որոնց փնթիության, անգործության, անպատասխանատու վարկագծի պատճառով գուցե և հնարավոր է այս ողբերգությունը իրականացված լինի։ Ես առաջի անգամ չեմ, որ այս մասին ասում եմ, բայց ինձ համար իսկապես որպես իրավաբանի, որպես փաստաբանի անհասկանալի էր, որ այս քրեական վարույթի շրջանակներում վարույթ իրականացնող մարմնի կողմից այդպես էլ պատշաճ կերպով չէր ստուգվել Եղիշե Հակոբյանի կապը օտարերկրապետությունների հետ կամ այլ անձանց հնարավոր կապը օտարերկրապետությունների հետ։ Մեզ համար այդպես էլ պարզ չդարձավ, թե որ վարկածներ էր ի վերջո վարույթ իրականացնող մարմինը քննել և այդ քննության արդյունքում հանգել հետևության, որ այս վարկածը պետք է բացառել կամ այս վարկածի շուրջ պետք է իրականացնել որոշակի տրամաբանական քնչական գործողություններ։ Այսինքն, ի սկզբանե եղած հակասությունների ամբողջական փնջի վրա բետոնացվեց այն պաշտոնական վարկածը, ընդ որում Եղիշե Հակոբյանը արդեն դատարանում իր կողմից
տրված ցուցմունքի հիման վրա շրջանառության մեջ դրված պաշտոնական վարկածին հակասող հայտարարություններ է անում, ինչը շատ հետաքրքիր է, ինչը շատ զարմանալի է։ Եվ մենք սպասում ենք զարգացումներին, թե վերջի վերջում ինչ է ասելու այդ տղան։ Եվ գումարանք սրան, որ Վարդան Ղուկասյանի կողմից հրապարակված տեղեկությունը չափից դուրս սկանդալային է եւ աղմկոտ, բայց ես որպես մարդ հետամուտ եմ լինելու այս վարկածի հնարավոր զարգացումներին, որտեղ այստեղ բազմաթիվ հարցեր են առաջանում. Ո՞վ է այդ գեներալը, որը տեղեկություններ է փոխանցել Վարդան Ղուկասյանին, այդ գեներալը Ռուսաստանի զինված ուժերի գործող գեներալ է, թե հատուկ ծառայությունների գեներալ է, այդ գեներալը Հայաստանում է աշխատում, ծառայություն իրականացնում, թե գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, այդ գեներալը ինչ առնչություն է ունեցել Արայիկ Հարությունյանի կամ Արցախում տեղակայված ԽԱՊ առաքելության հետ, ինչ նպատակ է հետապնդում այդ գեներալը նշված տեղեկատվությունը հիմա Վարդան Ղուկասյանին փոխանցելու գործում, արդյոք Վարդան Ղուկասյանը անձամբ ճանաչում է այդ գեներալին, արդյոք Վարդան Ղուկասյանը վստահում է այդ գեներալին։ Ավելին, ես ուզում եմ խորացնել այս հարցերը, արդյոք այս տեղեկությունը հասու է գործող իշխանություններին, եթե այդպիսի խոսակցություն է առհասարակ եղել Արցախի Հանրապետության նախագահի և նշված ադրբեջանցու միջև, եթե այդ տեղեկությունը համապատասխանում է, այդ տեղեկությունները ներկայացվել են Հայաստանի Հանրապետության ղեկավարությանը, վարչապետ Փաշինյանին, հատուկ ծառայություններին, այսինքն այն հնարավոր վարկածի մասին, որի մասին խոսում էր երեկ Վարդան Ղուկասյանը, տեղեկացված եղել են Հայաստանի իշխանությունները, Հայաստանի զինվորական դատախազությունը, Հայաստանի քնչական կոմիտեն, Հայաստանի դատախազությունը, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Հնարավոր է արդյոք Վարդան Ղուկասյանի միջոցով կամ նրա կողմից տրված տեղեկատվության հիման վրա կապ հաստատել այդ գեներալի հետ, թե ոչ, նրան հրավիրել Հայաստանի Հանրապետություն, եթե նա Հայաստանի Հանրապետությունից դուրս է, նրան տալ համապատասխան հարցադրումներ կամ միջտորտել, որ նա հարցաքնվի նշված քրեական գործի շրջանակներում, հնարավոր է, որ այդ մարդը այլ տեղեկություններ ունի հայտնելու։ Որովհետև գիտեք ինչ, ես ուզում եմ, որ մեր հանրությունն էլ, նաև մեր ծնողներն էլ, զովազին ծառողների ծնողներն էլ, չափից դուրս շրջահայաց և լրջորեն վերլուծեն, ինչպես նշված վարկած, այնպես էլ բոլոր վարկածները։ Իհարկե մենք բոլորս հասկանում ենք, գործուն ենք զգայուն, չափից դուրս էմոցիոնալ, չափից դուրս ողբերգական գործի հետ, և այստեղ որևէ էմոցիոնալ շեղումը կարող է սխալ ուղղության վրա մեզ տանել։ Հետևաբար մենք պարտավոր ենք ցանկացած պարագայում այս հարցի շուրջ քննարկումներում դրսևորել չափից դուրս զսպվածություն և լրջություն, որտեղ ինձ համար այս գործում առաջին հերթին, առաջին ու միակ խնդիրը ճշմարտությունը բացահայտելն է։ Եվ ես այո, իմ պարտքս եմ համարում, վաղ թե ուշ այս քրեական վարույթը, այս ողբերգությունը պետք է բացահայտվի, և ես համարում եմ սա յուրաքանչյուրիս պատվի խնդիրը։ Այս իշխանության օրոք չլինի, հաջորդ իշխանությունն է բացելու այս խնդիրը։ Հետևաբար ես որպես իրավաբան այս քրեական վարույթի շրջանակներում փորձել եմ դրսևորել առավելագույնս զսպվածություն, առավելագույնս հարգանք դատավարության բոլոր մասնակիցների նկատմամբ, բայց չեմ կարող չասել, այո, մեզ մոտ կան հարցեր, և այդ հարցերը պատասխան են ուզում։ Ես ուզում եմ, որ բոլորը իմանան, դեռևս 2023 թվականի հունվար ամսից ես իրականացել ենք բազմաթիվ գործողություններ, բազմաթիվ հարցումներ, բազմաթիվ միջնորդություններ, որպեսզի ձեզ համար պարզ լինի, մեկ օրինակ եմ ուզում բերել, այս հարցում այն բացահայտ անզեն աչքով առկա հակասությունների մասին, որոնք հարցեր են առաջացնում, նույն Եղիշե Հակոբյանը, որ այս գործով հիմնական մեղադրյալն է հանդիսանում, ով ընդունում է, ով դատարանում ցուցմունք է տալիս, որ ինքն է վարել այդ վառարանը, նաև ընդունում է, որ ինքը որոշ ժամանակահատվածում թմրամիջոցներ է օգտագործել, բայց չգիտես ինչու հենց իմ կողմից ներկայացված կրկնակի, երկու անգամ կրկնակի անցկացված փորձաքննության արդյունքներով այդ տղայի օրգանիզմում որևէ թմրանյութ, թմրամիջոց չի հայտնաբերվել։ Այն դեպքում կրկնում եմ, երբ այդ անձը ընդունում է
որ ինքը որոշակի ժամանակահատվածում եւ դեպքին նախորդած ժամանակահատվածում են ընդունել է թմրամիջոցներ։ Ինձ համար հասկանալի չէ այս գործում ողջ մնացած զինվորների դրսևորած վարքագիծը, հրամանատարական կազմի վարքագիծը, դրա մասին մի օր առավել ընդգրկում խոսենք, որովհետև առաջիկայում սպասվում են նաև հրամանատարական կազմի հարցաքննություններ, ես նաև որոշակիորեն կաշկանդված եմ քերադատավարական կանոնակարգումներով եւ չեմ կարող նախապես նրանց ցուցպունկտերը հրապարակայնացնել եւ այդ առումով որոշակի տեսակետներ արտահայտել, բայց դեռևս 2023 թվականի փետրվար ամսից, երբ ստանձնել ենք այս գործը, բազմաթիվ հարցադրումներում միջտորտություններ են արվել, ում որոշմամբ այդ կացարանը հատկացվել որպես զինվորական կացարան։ Այդ կացարանը այդ շենքն ու շինությունը արդյոք համապատասխանել է զորամասի անձնակազմի համար բնակավորման համար։ Ո՞վ է հաստատել, որ այդ կացարանում հնարավոր է անձնակազմ տեղավորել։ Ինչպիսի կառնակարգումներով է այդ զորամասում ապահովել ու իրականացրել զինվորական ծառայությունը։ Ավելին, ես այսօր ձեր միջոցով ուզում եմ նաև ձեզ տեղեկացնել այս տեղեկատվական հարթակի միջոցով բազմաթիվ հարցեր, որոնք ինձ մոտ են առաջացել։ Ինչ գործունեություն է իրականացրել ռազմական ոստիկանությունը այդ զինվորական կացարանում դրան նախորդած 3 ամիսների ընթացքում։ Ինչպիսի կանխարգելիչ գործառույթներ են իրականացվել, նույնիսկ եթե խոսքը գնում է դիվերսիոն հնարավոր ներթափանցման մասին, մենք այդպես էլ չստացանք համապատասխան պատասխաններ, թե Հայաստանի Հանրապետության հետախուզությունը, ՀԱԿ-ի հետախուզությունը ինչպիսի տվյալներ ու արդյունքներ է արձանագրել։ Իհարկե կան շտամպային, շաբլոնային ձևակերպումներ, որ պետական սահմանի խախտման դեպքեր չեն արձանագրվել, բայց խորքային առումով կրկնում եմ, պաշտոնապես պատասխանատու կերպով այս քրեական վարորդի շրջանակներում չի հերքվել դիվերսիայի վարկածը, բայց դա չի նշանակում, որ ես այդ վարկածի ուղղությամբ ունեմ փաստեր, որոնք ձեր չեմ ներկայացնում։ Ես հավաստիացնում եմ, այս գործի շրջանակներում, եթե ես տիրապետեմ որևէ տեղեկատվության, անկախ նրանից, թե ում է վերաբերելու, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ այս հարթակի միջոցով, կամ ես ձևը կգտնեմ հրապարակելու եւ ձեզ տեղեկացնելու, սիրելի ժողովուրդ, որովհետեւ այս ողբերգությունը բոլորիս ողբերգությունն է։ Ավելին, ես դեռևս 2023 թվականի փետրվար ամսին համապատասխան հարցումներ եմ ուղարկել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին, Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազին, եւ Վարդան Ղուկասյանը խոսում է դեպքի վայրի պղծման մասին, պարզապես ուզում եմ բարեկամաբար տեղեկացնել, մենք այդ մասին տեղյակ ենք։ Ավելին, ես զինվորական դատախազի կողմից ունեմ գրություն, որով Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազությունը ընդունում է, որ այո, դեպքի վայրը խախտվել է, չի պահպանվել։ Ավելին, մեր կողմից բարձրացված բազմաթիվ պահանջներից հետո նոր միայն արտակարգ իրավիճակների նախարարությունը արդեն վերացված ներքին գործերի նախարարության տրամադրեց մեզ որոշակի լուսանկարներ դեպքի վայրից, իհարկե ոչ ամբողջական, այն դեպքում, երբ իրենք մինչ այդ կատեգորիկ կտրականապես հերքում էին որևէ լուսանկարի առկայությունը։ Մեզ համար իսկապես հարց է, կոնկրետ, եւ թեև լուսանկարներից պարզ է դառնում, որ երեխաների զինծառայողների դիերը դուրս են հանվել արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակիցների կողմից, բայց շատ կարևոր հարց է, խնդրում եմ ուշադրություն դարձնել այս հանգամանքի, պարզել, ճշտել ժամանակային առումով վերականգնել քրոնոլոգիան, թե կոնկրետ ում հրամանով որ ստորաբաժանման հրամանով են դուրս բերվել զոհված զինծառայողների դիերը։ Այստեղ գիտեք ինչ, երբ որ ինչ-որ մի ոչագործության կամ հանցագործության հետ է թաքցվում, վերացում, ոչնչացվում, դա չի կարող աննպատակ լինել, դա կոնկրետ ունի դրդապատճառ, դա կոնկրետ ունի շարժառիթ, դա կոնկրետ ունի նպատակ, շեղելու հանրության ուշադրությունը։ Ավելին, նույնիսկ եթե այս գործի շրջանակներում չկա այլ վարկած, գործող վարկածը որոշ շրջանառության մեջ է դրվել, անխոցելի չէ, բավականին խոցելի է, որևէ մեկը չի կարող ոչ միայն զոհված զինծառայողների ծնողներին, այլ ինձ, այլև 100 հազարավոր մարդկանց համոզելու հիմնավորել, որ 24 քառակուսի մետր տարածքում
քնած 15 զինծառայով տարածյուրեն իրենցից 1 մետր հեռավորության վրա գտնվող մեկ այլ սենյակում բռնկված հրդեհի ժամանակ խորը քուն է մտել եւ ի վիճակի չի եղել կամ չի եղել զարտել եւ ինքնապաշտպանվել։ Ակնհայտ է, ակնհայտ է, որ հրդեհից առաջ, եթե այդ հրդեհը հետքերը թաքցնելու կամ ուղղությունը շեղելու նպատակ չի հետապնդում, պետք է արձանագրել այդ հրդեհից առաջ իրականացվել է մի գործողություն, անունը ինչ ուզում եք դրեք, որի արդյունքում թվով 15 զինծառայողներ այլևս ի վիճակի չեն եղել ինքնապաշտպանվելու, նույնիսկ բնազդաբար, նույնիսկ ենթագիտակցորեն, արդյունքում իրենք կորցրել են ինքնապաշտպանվելու եւ այդ տարածքից դուրս գալու ֆիզիկական հնարավորությունը։ Իհարկե մենք դեռևս այս քրական վարորդի շրջանակներում հարցաքննելու ենք փորձագետներին, դատա բժիշկներին, ինձ համար իսկապես հանելուկային է մասնագիտական հարթության մեջ, ինչպես կարող է անձը միաժամանակ եւ այրվել եւ շոկից, շմոր գազից խեղդվել, ընդ որում որ երբ արձանագրվում է նույն փորձագետի կողմից, որ նա ի վիճակի է բղավել, գոռալ, տեղաշարժվել։ Այսինքն սրանք հարցեր են, որոնց պատասխանները մենք սպասում ենք, բայց հնարավոր է այս ամեն ինչը իրականացնել պրոֆեսիոնալ հարթության վրա։ Իհարկե հնարավոր է։ Ինձ համար հասկանալի չէ Հայաստանի կառավարիչների դրսևորած վարքագիծը, Հայաստանի կառավարիչների ջղաձիգ պահվածքը։ Միշտեր խանգարում, թույլ տալ, ստեղծել բոլոր նպաստավոր պայմանները իրավապահ համակարգի համար այս գործը բոլոր հնարավոր վարկաստերով քննարկելու շրջան ծնողների հետ համատեղ, որտեղ քրեադատավարական օրենսդրությունը տալիս է հնարավորություն դուժող կողմին իր իրավասությունների շրջանակներում հանդես գալ միջնորդություններով, ներկայացնել ապացույցներ։ Եվ ըստ էության, մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ որ այս քրական վարույթի շրջանակներում դուժող կողմը, զոհված զինծառայողների ծնողները ավելի առաջ են մի քանի անգամ, քան վարույթ իրականացնող մարմինը։ Սիրելի բարեկամներ, այս քրական վարույթի շրջանակներում 50-ից ավելի միջնորդություններ են արվել, 100-ից ավելի հարցադրումներ են արվել։ Ես պահակը բոլոր հարցադրումները կհրապարակեմ, չնայած դրանց մի մասը հրապարակվել են։ Ներկայումս էլ իրականացվում են որոշակի գործողություններ։ Մենք հանգիստ տեղում նստած չենք, իհարկե չերևացող մաս կա, ամբողջական հանգամանքներ կան, որոնք չեն հրապարակվում։ Ավելին, ես քրեական վարույթը բաժանվել է հիմա երկու մասի, եւ ես այդ հարցադրումներն էլ բարձրացել եմ։ Ինձ համար որպես մարդու այդպես էլ հասկանալի չեղավ, թե ինչու այդ մաս անջատվեց։ Այդ անջատված մասով հիմա ինչ քննություն է իրականացվում, ապացուցման գործընթացը որտեղ է հասել, ապացուցման գործընթացի արդյունքում միջդատական փուլում մենք ինչ արդյունք ունենք, վերջ-վերջո գալու է, չէ՞, ժամանակը, որ դուք պետքա հաշիվ տաք, ասեք, մեր այս գործունեության արդյունքում սա ենք բերել, այս արդյունքն են գրանցել։ Հիմա ընդանում է քննություն նաև դատական վարույթում։ Ասեմ, դες ծնողները չափից դուրս դժգոհ են դատական վարույթից։ Սույն թվականի սեպտեմբերի 20-ին տեղի ունենալու հերթական դատական նիստը, որը կարծում եմ բավականին ուշագրավ նիստ է լինելու, որովհետև այս ծնողների պահանջով ես բացարձակ միջնորդություն եմ ներկայացնելու գործը նախագահող դատավորին։ Այս քրական վարույթի շրջանակներում մեր բացակայության պայմաններում երկու մեգադրյալների նկատմամբ ընտրված խափանամիջոց կալանքը փոփոխելու հիմքով, հիմա ես վաղաժամ եմ համարում միջտորցության բովանդակությունը բացահայտելու, բայց այն ամենայնիվ այսօրվա թեմային համահունչ, ես ուզում եմ մի քանի շեշտադրումներ անել։ Հնարավոր վարկածը, որը շրջանառության մեջ է դրվել Վարդան Ղուկասյանի կողմից, ծնողների պահանջով եւ իմ ցանկությամբ եւ իմ նրանց այդ համակարծիկ լինելու համոզվածության, ես վաղը կամ միս օրը տարածյուրը գրավոր տեքստով
Ներկայացնելու եմ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազին եւ Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի նախագահին, համապատասխան հարցումներն ու ուղարկելու նաեւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը, փորձելու հասկանալ, արդյոք այն տեղեկատվությունը, որը շրջանառվել է Վարդան Ղուկասյանի կողմից, տիրապետում են իրենք երբևէ նման վարկածի վերաբերյալ տեղեկատվություն քննարկել է թե ոչ, եւ պահանջելու եմ իրականացնել համակողմանի, բազմակողմանի, լրիվ եւ ամբողջական քննություն այս վարկածը հերքելու կամ այս վարկածը հաստատելու ուղղությամբ։ Երկրորդը, այո, ես հաստատում եմ, ինչպես քիչ առաջ ասացի, որ այդ դեպքի վայրը խախտվել է եւ ոչնչացվելու վերացվել են որոշակի հետքեր։ Թե ինչ նպատակով, ում կողմից, ինչ հետք թաքցնելու նպատակով, սա հասցեատերես հարցերի վարույթ իրականացնող մարմին է եւ դրան նկատմամբ դատավարական հսկողություն իրականացնող դատախարություն է։ Իրենք ոչ թե հիմա պետք է ինչ որ արձագանքողի դերում լինեին, հիմա իրենք պետք է պարտավորեն այս ամբողջ ժամանակահատվածում հանրությանը հաշիվ տալ, թե ինչ է կատարվել եւ ինչ է տեղի ունեցել եւ իրենք ինչ աշխատանք են կատարել եւ իրենք ինչ արդյունք են արձանագրել։ Ես ասում եմ, իրենց կատարած արդյունքը 0 է, իրենց կատարած աշխատանքը անբավարար է եւ իրենց գործունեության արդյունքում մենք չունենք այս գործի վերաբերյալ ամբողջական բացահայտում։ Այլ կերպ ասած, ինչպես նշել եմ, որ 2023 թվականի փետրվար ամսին արձանագրել եմ, որ այս գործով իրականացվում է փնթի քննություն, հիմա մեկ անգամ եւս վերահաստատում եմ, այս գործի նկատմամբ որոշ շրջանակների, այդվում նաեւ կառավարության բարձր մակարդակով իրականացվեց միակողմանի քարոշչական PR աշխատանք, որի արդյունքում փորձելով տպավորություն ստեղծել, որ իրենք սրտացավ են, որ իրենք ամեն ջանք ներդնում են այս ոչռագորությունը բացահայտելու համար, բայց կրկնում եմ, իրենք դուրս են եկել իրենց սահմանադրական լիազորությունների շրջանակից, կառավարությունը վերածել էին արտակարգ դատարանի, որոշում էին, թե ով է անմեղ, ով է մեղավոր, արդյունքում հերթական գործով իրականացվեց ծածկադմփոց, փոշիացվեց այն վստահությունը, որը կար, փոշիացվեց ծնողների այն ակնկալիքներն ու սպասելիքները, որոնք կային, եւ գնալով թե ժողովրդի, թե ծնողների հույսը մարում է, որ այս գործով կարող է որևէ իրական ճշմարտություն բացահայտվել։ Իհարկե, այս իշխանության օրոքի մասին է խոսքը։ Ես խորապես վստահ եմ, ցանկացած արժանապատիվ քաղաքացու իշխանության համար այս գործի բացահայտումը պետք է լինի պատվախնդրություն։ Եվ ես օգտվելով պատե առիթից մեկ անգամ եւս ասում եմ, սիրելի բարեկամներ, եթե ձեզանից որևէ մեկը կամ ողջ մնացած զինվորներին եմ դիմում, եթե ձեզանից որևէ մեկը ունի որևէ տեղեկատվություն, որը մինչ այսօր չի հայտնել, այս կամ այն հանգամանքից ելնելով, այս կամ այն կաշկանդվածությունից դրթված, այս կամ այն անձի հորդորին տրված, ես ձեզ բարեկամաբար մարդկանցորեն խնդրում եմ, անկախ այդ տեղեկատվության բովանդակությունից, ծանրությունից, ողբերգության աստիճանից, ինչ որ մի ձևով հասցրեք մեզ, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ես դատարանում եմ հայտնել, եթե մենք դուրս գանք ճիշտ հետքի վրա, այն հատորները, 22-23 հատորները, որոնք կարվել եւ բերվել են դատարան, պետք է պատրել ու նետել պատմության աղբանոցը, որովհետև այդ 22-23 հատորները իհարկե միջոցներ են մսխվել, բայց չեն տվել մի կարևոր հարցի պատասխան, ինչ է իրականում տեղի ունեցել եւ ինչն է հանդիսացել 15 զինծառայողների մահվան պատճառը, ինչ է նախորդել այդ իրադարձությանը, արդյոք Եղիշե Հակոբյանը այդ ամենը իրականացրել է դիտավորյալ, թե իր իրականացածը զուգադիպվել է նախապես իրականացված դիտավորյալ հանցագործության հետ։ Ինչ է թաքցնում Եղիշե Հակոբյանը, օգտվելով պատե առիթից, ես մեկ անգամ եւս հորդորում եմ, թե Եղիշե Հակոբյանին, թե նրա պաշտպանին, թե Եղիշե Հակոբյանի հարազատներին, օգտվելով պատե առիթից, ես հորդորում եմ նաեւ մնացած մյուս մեղադրյալներին, նրանց հարազատներին, նրանց պաշտպաներին, եւ այս գործով շահագրգիր որևէ անձի, ողջ մնացած զինծառայողներին, նրանց ծնողներին, այդ զորամասի հրամանատարական կազմին
այդ զորամիավորումում աշխատած սպաներին, որոշ սպաների, ես սա ամենը հատուկ եմ ասում ընդ որում, գալու է պահը, որոշ սպաների հետ կապված մենք որոշակի հետաքրքրություն ենք դրսևորելու, ես ես բարեկամաբար խնդրում եմ, եթե բան ունեք ասելու այս գործի հետ կապված, ինչքան շուտ, ինչքան պարճակատ, ինչքան մարդկային, ինչքան ազնվորեն լինեք ու ներկայացնեք, այնքան հասարակության մեջ այս ցավը կմեղմվի, այդ զոված զինծառայողների հիշատակը այլ վար կմնա, նրանց հոգիները լույսերի մեջ կմնա։ Սիրելի բարեկամներ, հաջորդը, խոսքը գնում է դեպքի վայրի խախտման մասին, ես արդեն նշեցի, բայց հիմա մեկ անգամ ևս ընդգծում եմ, շատ կարևոր է ինձ համար ընդգծել ու ստանալ այդ հարցի պատասխանը, ում հրամանով է խախտվել դեպքի վայրը, այնտեղ զինծառայողների դիերը տեղափոխող անձանց մասին չի, նրանք ում հրաման են կատարել եւ որ է հրամայել առանց քնչական մարմնի ներկայությամբ, առանց այդտեղ համապատասխան քնչական գործողությունների, հանել դուրս տղաների մարմինները, սրա մասին է խոսքը։ Եվ ես առումով ես ուզում եմ ձեզ սա որպես տեղեկություն ներկայացնել, երկու ամիս առաջ ես հանդես եմ եկել այդ տեղեկատվության, բայց հիմա բացեմ փակագծերը որոշակյորեն, այո, ես դեպքի վայրը խախտելու եւ այլ հանգամանքների մասին հաղորդում եմ ներկայացրել հանցագործության մասին գլխավոր դատախազին, մենք հիմա սպասում ենք դրա վերաբերալ պատասխանի կամ այն քայլերի, որոնք պետք է իրականացնի վարույթ իրականացնող մարմինը, կտեսնենք իրադարձությունների զարգացումը ինչպիսին է, եւ ես դրա մասին խոստանում եմ վաղ թե ուշ ներկայացնել ձեզ, սիրելի բարեկամներ։ Պաշտոնական վարկածի մասին արդեն ասեցի, այդ վարկածը չի դիմանում որևէ քննադատության, այդ վարկածը չի դիմանում, նույնիսկ եթե այդ վարկածի վերաբերալ դուք ունեք համոզմունք, պարոնայք կառավարիչներ եւ պարոնայք իրավապահ մարմինների ներկայացուցիչներ, դուք ունեք այդ վարկածի շրջանակներում բազմաթիվ հարցեր տալու պարտավորություն, դուք չեք սպառել այդ հարցերի պատասխանները, ավելի ձեր գործունեությամբ ավելի մեծ հարցեր եք առաջացել, ինչպես է հայտվել այդ բենզինը տեղ, այդ բենզինից զատ այլ ինչ վարելիք է գտնվել, ինչու է ընտրվել հատկապես բենզինը, ինչ ծառայություն է իրականացվել տեղ, ընդհանրապես արդյոք այդտեղ դիզվարելիքի առուվաճարկ եղել է թե ոչ։ Հաջորդը, մեր կողմից արձանագրված խախտումների մասին նույնպես նշեցի, սիրելի բարեկամներ, մեկ անգամ ևս արձանագրում եմ, այս ամեն ինչը այն ինչ տեղի ունեցել ոչ պրոֆեսիոնալ ղեկավարման, փնթիության, անգործության, ամենաթողության, անկարգապահության, անպատժելության հետևանք է նաև, եվ եթե յուրաքանչյուր սպա նույնիսկ դիտավորյալ հանցագործության դեպքում, ես խորապես համոզված եմ այստեղ դիտավորության հետ կա, բայց նույնիսկ այդ պայմաններում զորավասի հրամանատարական կազմի մեղքը կայանում է նրանում, որ իրենք իրենց տեղում չեն եղել, որ իրենք իրենց դիրքում չեն եղել, որ իրենք իրենց ծառայությունը փնթի են կազմակերպել, որ իրենք ուղղակիորեն գտնվել են ներողություն արտահայտությանս համար բեսպրիձել պայմաններում, անպատիժ պայմաններում ստեղծելով բարդակային մթնոլորտ, որի արդյունքում մենք ունեցանք այս ողբերգությունը։ Վարդան Ղուկասյանը նաև որոշակյորեն մի միտք էր արտահայտել կապված ծնողների վախեցած լինելու կամ նրանց վախեցնելու մասին։ Սիրելի բարեկամներ, իմ խնդրանքը ձեզ, ես պատվիրակված եմ մեր զոված զինծառայողների ծնողների անունից այս մասին հատկապես խոսել, բարեկամաբար խնդրում եմ, հանեք ձեր մտքից, որ ծնողները վախեցած են, ծնողներին վախեցրել են, ճիշտ հակառակը, ծնողները չափից դուրս վրդովված են, զայրացած են, համաձայն չեն են ինչ կատարվում է, մեծագույն հիասթափություն են ապրում, վրդովվում են ամեն դատական նիստից հետո, որտեղ տեսնում են, թե ինչ է կատարվում, բայց միաժամանակ վճռական են, համառ են, պարզապես գիտեք մի ինչ իրավիճակ է ստեղծվել, ինչ մթնոլորտ է ստեղծվել այս երկրում, այս գործի բացահայտումը ակնկալվում է տուժող կողմից, որովհետև իրավապահ մարմինները, հատուկ ծառայությունները, բանակը, քաղաքական ղեկավարությունը կարծեք թե ձեռքերը լվացել այս գործից,
Եվ հասարակությունը կարծեք թե այս գործի բացահայտումը ակնկալում է մեզանից, դուժող կողմից, զոված ինձարարողների ծնողներից, ինձանից։ Մենք ընդունում ենք այդ մարտահրավերը, մենք ընդունում ենք այդ պահանջը, արժանապատվորեն, բաց դեմքով, պարշակար, եթե ես հավաստիացնում եմ, կրկնում եմ նորից, եթե ես ունենամ տեղեկատվություն այս գործի հետ կապված, անկախ այդ տեղեկատվության բարդության աստիճանից, ես հավաստիացնում եմ ձեզ, նույն օրը կհրապարակվի, անկախ դրանից ով է եղել ոչագործը, ում հրամանով է արվել ես ամեն ինչը, ինչ է տեղի ունեցել, ինչու հանկարծ այդ ինչպես տասել, որ այդ հրդեհված տունը այդ պահին լուսանկարը հանվում էր, ինչպես պատահեց, որ այդ տան տարածքը տեսանկարը հանվող սարքերը չաշխատեցին կամ աշխատեցին, տեսանկարը հանման արդյունքները, տեսանյութերը ոչնչացվեցին կամ մոնտաժվեցին, ինչու դա չհետաքրքրեց իրավապահ մարմիններին, ինչու իրավապահ մարմինները այլ վարկածների վերաբերյալ հետամուտ չեն լինում, դրա նախորդող իրադարձությունները ինչ պատճառը հետևանքային կապի մեջ են այս գործի հետ, ինչ գործ ուներ դեպքից առաջ մի քանի ժամ առաջ ծնողներից մեկ ընկերների հետ այդ տարածքում, ինչու էր դա թաքում պահվում ծնողներից և հանրությունից, ինչ վեճ է տեղի ունեցել դեպքից տարած ուրեն մի քանի ժամ առաջ սպաների զինծառայողների միջև, այդ վեճը կարող է որևէ պատճառ հետևանքային կապ ունենալ այս գործի հետ, թե ոչ, ինչ հարաբերությունների մեջ եղել Եղիշեն ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում և Հայաստանի Հանրապետությունից դուրս, սրանք հարցեր են արգելի բարեկամներ, որոնք պատասխան են ակնկալում, ես անձամբ մեր կարողությունների շրջանակներում փորձել ենք գնալ բոլոր մանր ու մեծ հարցերի հետևից, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ծնողները այս գործով զոված ինձարարողների ծնողները 15-ն են, ես իրենց հետ եմ քննարկում այս հարցերը, ասում ժողովուրդ ցույց տվեք մի բան, որ մենք չենք արել այս գործի շրջանակներում, յուրաքանչյուր ծնողի եմ դիմել, ցույց տվեք մի բան, որ դու ինքը չես արել, այ ասենք մատը դնենք այս քայլի վրա, այս բանը կարող էինք անել, որ չենք արել, ես դες հավաստիացնում եմ հիմա, այո, մասնագիտական առումով լուրջ խնդիր կա, իրականացված դիակտերի դատաբժշկական փորձակնության դրանց արդյունքների, ինչպես նաև գիտությունների ազգային ակադեմիայի փորձակնությունների ազգային բյուրոյում իրականացված փորձակնության արդյունքների վերաբերյալ կան բազմաթիվ հարցեր, հրդեհատեխնիկական փորձակնության, պայթյունատեխնիկական փորձակնության մասով և բազմաթիվ այլ հարցերի մասով, ես պարզապես ավարտելով այսօրվա իմ խոսքը, սիրելի բարեկամներ, ուզում եմ ամփոփել հետևյալով, քանի որ այսօրվա իմ հաղորդման պատճառը երեք Վարդան Ղուկասյանի կողմից շրջանառության մեջ դրված աղմկահարույց հայտարարություններ և վարկածներ, գիտեք ինչ, ես չգիտեմ այդ վարկածը ինչքանով է արժանահավատ և ինչքանով կենսունակ, որ դրա հետևից գնալու ենք, դրանով խնդրում եմ չկասկածեք, բայց Աստված մի հարասցե, եթե պարզվի, որ այդ վարկածի մեջ ճշմարտություն կա, որ ինչ-ինչ խնդիրներ լուծելու համար փորձ արվել գլխատել 15 օգանոց ընտանիք, 15 զինծառայողի, վաղ թե ուշ, ուզում եմ մենք սա ամենակարևոր ուղերձը այսօրվա հաղորդման սա է, մենք վաղ թե ուշ դուրս են գալու հետքի վրա, այս գործի ճիշտ հետքի վրա վաղ թե ուշ դուրս են գալու, եւ Աստված մի արասցե, եթե պարզվի, որ այս ողբերգությունը նաև ինչ-որ առումով շաղախում է մեզանից յուրաքանչյուրի արժանապատվությունը, նվաստացել է մեզանից յուրաքանչյուրի ինքնասիրությունը, ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ մեր ուժերի ներածին չափով կանենք ամեն ինչ, այդ ոչագործության բացահայտումից հետո հնարավոր մեղավոր անձանց իրական պատասխանատվության ենթարկելու համար, սիրելի բարեկամներ, այս գործի տերերը նկատի ունեմ զինծառայողների ծնողները, իրենց տեղում են, իրենց դիրքում են, իրենց
խոսքի իրենց վշտի հետ միասին զուգահեռ վճռական են, պատրաստակամ են մինչև վերջ գնալու այս գործի ամբողջական բացահայտման համար, վաղ թե ուշ այս գործին ունենալու է տրամաբանական ավարտ։ Եվ ես խոստանում եմ, անել հնարավորը, ինչ մենք կարող ենք, ինչին ունակ ենք, կարող ենք ներուժունենք, ես խոստանում եմ դրանք ամբողջությամբ իրականացնել։ Ավարտելով խոսքս, ասեմ ձեզ, Վարդակ Ղուկասյանի 3 շրջանառության մեջ դրված վարկածի վերաբերյալ հրավիրելու եմ գլխավոր դատախազի համապատասխան մարմիների ուշադրությունը, խնդրում եմ և առաջարկում եմ Վարդակ Ղուկասյանին, եթե ունի այս գործի վերաբերյալ հավելյալ տեղեկություններ կամ այնպիսի փաստական նյութեր, որոնք կարող են օգնել այս հանցագործությունը բացահայտելու համար, եւ դիմում եմ ոչ միայն Վարդակ Ղուկասյանին, բոլոր մարդկանց, մեզանից, ձեզանից յուրաքանչյուրին, սիրելի բարեկամներ, եթե կան մարդիկ, ովքեր տիրապետում են որևէ տեղեկատվության, բարեկամաբար խնդրում եմ հայտնեք մեզ այդ տեղեկությունները, կամ այլ միջոցով տեղեկացրեք ծնողներից որևէ մեկին։ Ես խոստանում եմ այդ տեղեկությունները հավուր պաշտաճիկ ուսումնասիրվեն և ուշադրության կարժանանան։ Եվ մի բան էլ, Հայաստանի Հանրապետությունում վաղ թե ուշ բոլոր հանցագործները, իսկ որոշ հանցագործներ անկախ վաղեմության ժամկետից, պատասխան են տալու իրենց հանցագործությունների համար։ Այս գործով գնալու ենք մինչև վերջ, մինչև վերջ հետամուտ ենք լինելու, որ բոլոր մեղավոր անձին ենթարկվեն պատասխանատվության, Եղիշ կլինի, Սիմոն կլինի, Պողոս կլինի, ով ուզում է լինի, պատասխան է տալու իր կատարած արարքի համար։ Իսկ այն բոլոր մարդիկ, որոնք փորձեն աջակցել, կփորձեն նպաստել այս հանցագործության բացահայտմանը, պարզապես շնորհակալություն ձեզ, պարզապես շնորհակալություն, որ կդրսևորեք քաղաքացիական կեցված։ Սիրելի բարեկամներ, շնորհակալ եմ այսօրվա ձեր ուշադրության համար, խնդրում եմ մեկ անգամ ևս այս տեսանյութը հրապարակեք, որքան հնարավոր է շատ, և խնդրում եմ նաև շատ լավ առիթ է նաև տեղեկացնելու, որ, էլ ասեմ ձեզ, ինչու այս գործի վերաբերյալ հիմա չկա հանրային մեծ հետաքրքրություն, որովհետև գարնանային քաղաքական հայտի իրադարձություններից հետո չգիտես ինչու մեր լրատվամիջոցների հետաքրքրությունը կորեց այս գործի նկատմամբ, և հիմա պետք է անկեղծորեն ասեմ ձեզ, յուրաքանչյուր դատական նիստից առաջ ես իմ էլեկտրոնային փոստի միջոցով մամուլով հաղորդագրություն եմ ուղարկում 40-ից ավելի լրատվամիջոցի, Էթվում այնպիսի ազդեցիկ հեղինակավոր լրատվամիջոցների, ինչպիսիք են առաջին լրատվականը, Հանրային հեռուստաընկերության, Ազատություն ռադիոկայանը, գրեթե բոլոր այլ հեռուստաընկերություններին, բոլոր կայքերին, խնդրում եմ ժամի օրվա մասին տեղեկացնելով մասնակցել այդ դատական նիստին և լուսաբանել, և քանի որ կարևորում ենք այս գործի հրապարականությունը։ Եվ հենց այս լրատվության և լուսաբանման բացակայությունը հանրության որոշակի շրջանակների մոտ համոզմունք է ձևավորել, որ այս գործի վերաբերյալ ծնողները լուրր են, ասելիք չկա, ուրեմն վախենում են, չգիտեմ ինչ են, չգիտեմ ինչ են, ոչ մի բան չի փոխվել, ժողովուրդ ջան, ծնողների մոտ էլ, մեզ մոտ էլ նույն վճռականությունը կա, պարզապես հանգամանքներն են փոխվել, ժամանակն է առաջ գնում փոխելով լրատվական դաշտի հետաքրքրությունների շրջանակը։ Իմ խնդրանքն է ձեր միջոցով, խնդրում եմ բոլոր լրատվամիջոցներին այս գործի վերաբերյալ դրսևորել առավելագույն հետաքրքրություն և յուրաքանչյուր դատական նիստ լուսաբանել հավուր պատշաճի, որովհետև հանրությունը իսկապես ցանկանում է ստանալ այս հարցերի պատասխանները։ Առաջիկայում, սիրելի բարեկամներ, ես կգտնեմ ձևը դատավարության ընթացքի և անջատված մասով այլ ընթացող վարույթի ընթացքի մասին ձեզ տեղեկացնել։ Մի բան կարող եմ ասել, առաջիկայում մեր կողմից իրականացվելու են որոշակի քայլեր, որոնք միտված են լինելու նոր ապացույցներ ձեռք բերելուն, մասնավորապես որոշակի վարկածի հերքելու կամ հաստատելու ուղղությամբ։ Հարգանքներս ձեզ, մեկ անգամ ևս խնդրում եմ տարածեք այս տեսանյութը, շնորհակալություն եմ հայտում ուշադրության համար, և վերջում մի բան կարող եմ ասել,
Այս հանցագործության բոլոր կատարողները, մեղսակիցները մի օր անպայման պատասխան են տալու։ Եվ եթե այս հանցագործությունը իրականացվել է դիտավորյալ, ուրեմն ես ձեզ վստահեցնում եմ, եթե այս իշխանության օրոք չլինի, ապա հաջորդ իշխանությունը, որը կարծում եմ ավելի արժանավոր եւ ավելի արժանապատիվ, ավելի արդար, ավելի արդարամիտ կլինի, անպայման կփորձի բացահայտել այս հանցագործությունը։ Հարգանք տերս ձեզ, բարի գիշեր, լավ մնացեք եւ վերջում խոնարհում ես, ինչպես 15 զոհված զինծառայողների, այնպես էլ մեր բոլոր զոհված զինծառայողների լուսավոր հիշատակի առաջ, թող նրանց կենթանի հիշատակը միշտ վառ մնա մեզանից յուրաքանչյուրի սրտում։ Նրանք չկան, որ մենք ապրեն։ Նրանք տվեցին իրենց կյանքը, որ մենք այսօր մոն վառենք նրանց լուսավոր հիշատակի համար։ Հարգանք տերս ձեզ, իսկ սիրելի ծնողներ, ձեզ համբերություն, միաժամանակ վճռականություն, կամք, հետ չկանգնեք, մինչև վերջ գնացեք, ոչ մի ասեկոսի, ոչ մի բամբասանքի տուր չտաք, ձեր խղճի մտոք շարժվեք առաջ ու դուք կհաղթեք, չեմ կասկածում։ Հարգանք տերս ձեզ, լավ մնացեք, սիրելի բարեկամներ, բարի գիշեր ձեզ։